Dear friends, on behalf of the Armenian National Committee of Canada and the Armenian Youth Federation of Canada, I would like to welcome you to today's virtual program commemorating the 105th anniversary of the Armenian Genocide. My name is Ariane Tastakian, and I will be your Master of Ceremonies for this afternoon's commemoration. Սիրելի հայտարարի բարեկամներ, Հոյիթա Կանադայի հայտարարի հանձնախումբի եւ Հոյիթա Կանադայի երիտասարդական միության անունով ողջունեմ ձեր բոլորը հայոց ցեղասպանության 105-ամյակի նվիրված սույն հայդակրի գաբակցությամբ։ Անունս Արիանե Թասլակյան է եւ ես պիտի լամ այսօրվան ոգեգոճման հայդակրի հանդիսավարը։ Today we come together to commemorate under very different circumstances, as we are confronted with a challenge unlike any we have ever faced in our collective lives. To help us persevere during these uncertain and unprecedented times, I want to take you back to a time when our ancestors persevered and survived during one of the darkest times in humanity, genocide. Not only did they survive, but they went on to become exemplary Canadians. Their survival is proof that the human spirit can and will adapt, recover, rebuild, and demand justice. Today, we honor their memory. We recommit ourselves to continue our pursuit of justice and reparations, and thank Canada for its humanitarian stance and strong leadership in this chapter of our collective history. Այս տարվա մեր հավաքական ոգեգոճումը դեղի կունենա շատ դարբեր եւ անգանխադեսելի պայմաններու տակ, ուր համայն մարդկությունը գտիմակրավե այնպիսի մարտահրավերներ, որոնց նախատեպը մեր սերունդը չէ տեսած։ Որբեսի հավաքապար թիմագայենք այս դժվարին օրերը, հարգավոր է, որ միասնապար անդրադառնանք մեր սրբաթասված նահատակներու ապրած աներևակայելի զոհողության եւ մեր վերաբրողներու անգոդրում կամքին։ Անոնք նահատակվեցան հանուն բադվո եւ հաղթանակի, իսկ մնացյալը վերաբրեցան հանուն մեր սերունդներու ծաղկման ու մեր հայրենիքի բարոր զարգացման։ Անոնք ոչ միայն վերաբրեցան, այլև դարձան ներշնչման աղբյուր եւ հանձնարու քաղաքացիներ Կանադայի նոր հայրենիքին, հիշելով, բահանջելով եւ չահը փոխանցելով նոր սերունդին։ Այսօր մենք կոգեգոճենք անոնց անմար հիշադակը, կվերանորոգենք մեր բահանջադիրական ոգին եւ կուքանք մեր հավաքական շնորհակալությունը հայտնելու Կանադայի պետության եւ անոր արդարամիտ քաղաքացիներուն։ Hello everyone. Bonjour tout le monde. To start, I want to thank the Armenian National Committee of Canada for putting together this virtual commemoration. Malheureusement, à cause de la pandémie de la COVID-19, on ne peut pas se voir en personne à la cérémonie annuelle sur la colline du Parlement. Mais sachez une chose, c'est encore tout aussi important de se souvenir de ce qui s'est passé pendant et après la Première Guerre mondiale. Every year, on April 24th, we take a moment to remember the 1.5 million Armenians who were systematically murdered by the Ottoman Turkish Empire. We remember the innocent men, women, and children who suffered and lost their lives in the Armenian Genocide. And although it has been more than a century, the memory of those who were murdered reminds us that we must never remain silent in the face of violence, discrimination, and hatred in any form. On a tous un rôle à jouer pour bâtir un monde où personne n'est victime de discrimination ou de persécution à cause de qui il est, et ce, peu importe sa foi ou son origine ethnique. Alors, au moment où on honore la mémoire des victimes du génocide arménien, on doit aussi réfléchir au rôle qu'on a à jouer pour s'assurer que ce chapitre sombre de l'histoire de l'humanité ne se reproduise plus jamais. To Armenian communities in Canada and around the world, know that we stand with you. We remember, and we will never forget. In memory of the 1.5 million victims of the Armenian Genocide, donate to La Table des Chefs, providing 1.6 million meals across Canada. Let's make a difference.
April 24th marks the anniversary of the beginning of the Armenian Genocide. 105 years ago, 1.5 million Armenian men, women, and children were killed by the Ottoman government, and many more were forced to flee their homeland. Alors que la pandémie nous empêche de nous réunir, les conservateurs se joignent à la communauté arménienne et à tous les Canadiens et Canadiennes pour se souvenir des victimes et reconnaître ce crime tragique. The Armenian community endured unimaginable suffering, and we commit to never forget the lessons of this atrocious chapter of history. J'ai eu l'honneur de faire partie du gouvernement conservateur du Premier ministre Harper quand le Canada a officiellement reconnu le génocide arménien en 2006. I was honored to be part of the previous Conservative government when Canada officially recognized the Armenian Genocide in 2006. Canada's Conservatives will continue to be staunch defenders of freedom and justice whenever these fundamental values are under attack. May their memory be eternal. I'm a descendant of a survivor. I'm committed to educating youth about the Armenian Genocide. It is my responsibility to my grandparents and great-grandparents to carry the torch of justice and ensure the memories and the lessons attached to those do not fade. My great-grandfather, Mesrop Sarkisian, who was a genocide survivor, fought for the liberation of Armenia and Armenia's first independence in 1918 under General Antanik Pasha. He was given the name Sultan by General Antanik for his strength and bravery. I owe it to his memory to continue our struggle and fight for justice. I struggle and fight for my rights to continue the work of my great-grandfather and to give the voice to the victims who did not have a chance to fight for justice. Սիրելի հայրենակիցներ, այսօր մենք խնկարկում ենք հայոց ցեղասպանության անմեղ զոհերի հիշատակը։ 105 տարի առաջ Օսմանյան կայսրությունը իրականացրեց հայ ժողովրդի ծրագրված բնաջնջումն ու հայրենազրկումը։ Դա մի ոճիր էր, որն ուղղված էր ոչ միայն հայության, այլև ողջ մարդկության և քաղաքակրթության դեմ։ Դա մի ոճիր էր, որ անգամ անուն չուներ այդ ժամանակ։ Հետագայում տրված բոլոր ձևակերպումները միայն մասնակիորեն են արտահայտում հայ ժողովրդի վերապրած ողբերգությունը, դրա ծավալներն ու ավերիչ հետևանքները։ Ցավոք համավարակի այս պայմաններում, ինչպես ամենուր, այնպես էլ Կանադայում մենք ստիպված եղանք չեղարկել ոգեկոչման բոլոր արարողություններն ու միջոցառումները։ Սակայն այս իրողությունը մեզ չի կարող կաշկանդել և ետ պահել մեր արդարացի պահանջը բարձրաձայնելուց։ Ուստի որպես պետություն, որպես 20-րդ դարասկզբի առաջին ցեղասպանությունը վերապրած ժողովուրդ, մեր պարտքը պետք է լինի հետևողականորեն պայքարել աշխարհում մարդկության դեմ իրագործած ամենադաժան հանցագործության, ցեղասպանության բոլոր դրսևորումների դեմ, ազգատյացությունից մինչև բնաջնջում, անտարբեր լռությունից, ատելության սերմանումից մինչև մերժում։ Այս պայքարը մեզ է պարտադրում վերապրած ժողովրդի մեր կարգավիճակը։ Հիշատակի այս պահին կցանկանայի նաև վերահաստատել Հայաստանի և հայ ժողովրդի խորին երախտագիտությունը Կանադային և Կանադայի ժողովրդին, մեր պատմության ամենադաժան ժամանակահատվածում ցուցաբերած բացառիկ համերաշխության և ցեղասպանությունը պաշտոնապես ճանաչելու և դատապարտելու համար։ Սիրելի հայրենակիցներ, այժմ առավել քան երբևէ մենք գիտակցում ենք, որ մեր պատասխանը ցեղասպանության իրագործողներին և ժխտողներին պետք է լինի միասնական, ամուր, բարեկեցիկ ու ժողովրդավար Հայաստանը, խարսխված Հայաստան, Արցախ, Սփյուռք, կուռ եռամիասնության վրա։ Եվ այսօր մենք, որպես այդ եռամիասնության վկայություն, եկեք մեր ձայնը միավորենք աշխարհի տարբեր անկյուններում հայոց ցեղասպանության սուրբ նահատակների հիշատակը ոգեկոչողներին և մտովի ծաղիկներ խոնարհենք Ծիծեռնակաբերդի անմար կրակի մոտ։ Շնորհակալություն։
We are living through a global pandemic. I think of the dangers we are confronted with today and think back to a generation where they had no protection. My great-grandfather watched his whole family get slaughtered in front of his eyes and was then saved and hidden by the Kurds. I commemorate the genocide today because my great-grandfather survived. How else can we truly understand the potentially dire consequences of exclusion, division, and lack of tolerance of others? Սիրելի հայրենագիցներ, համաճարակի այս օրերուն հրաբարակային փլոց ցերնակներու շարքին գրնազոհ երթա նաև հայոց դեմ Թուրքիո գործադրած ցեղասպանության ապրիլյան հիշադակումները։ Սակայն տաշնակցության եւ իր հարագից կառույցներուն համար անընդունելի է մեր պատմության մեծակույն եղերնի անդեսումը նույնիսկ մեկ տարվան համար։ Ուստի մենք եւ մեր բարեկամները ահավասիկ արցանց կհիշենք, կտադաբարդենք ու կբահանչենք այս տարի բազապես այլ ցևով, բայց նույն վճռականությամբ։ Ցեղասպանության ճանաչման գործընթացը բավական ճամփա գծված է շնորհիվ տաշնակցության անոր հայտարարի գարույցին եւ մեր թադին հավատացող հայ ժողովրդի այլ նվիրալներու չանքերուն։ Բայց ճանաչումը առաջին հանգրվան է միայն արդարության վերականգնման միջոցներեն մինչ նպատակը մեր իրավունքներու ցերկբերումն է անհատական ու հավաքական մագարտակով մանավանդ հողային բանջարդիրության զիրեննես։ Հարկանք մեզ նախորդող սերունդին, որ ցեղասպանության իսլամիագի հայրենի ու սպիրկյան ինքնապուխ եւ միացյալ բորտկումով փագեց սուքի ու ողբի դարիները եւ բացավ բանջարդիրության նորեջ։ Այդ պայքարը շարունակողներն ենք մենք, որ կարողացանք միացյալ չանքերով կանթել համաշխարհային լրության բադը եւ միջազգայնացնել մեր հարցը վգա հայտարարի մերօրյա բանակի հազարավորներու գամավոր պայքարը վգա իրենց կյանքը զոհած արդարության մարտիկներու սխրանքը վգա մեր աշխարհարած քայլարշավներու միլիոնավոր մասնակիցներու նվիրումը վգա մեր նվիրյալ ու բանջարդեր երդասարտությունը։ Այս տարին հայության համար հատուկ նշանակություն ունի, որովհետև ապրիլյան ցեղասպանության արհավիրքի 105-ամյակի նշում է մի քանի ամիս ետք, պիտի նորագադարենք Սևրի Թաշնակրի եւ նախագահ Ուիլսոնի իրավարարական վճիրի 100-ամյակը։ Սևրը աշխարհի ցած չվճարած բարդամուրհակն է հայության նկատմամբ եւ հիմքը մեր հողային բանջարդիրության։ Սևրը անիրավված ժողովրդի արդար հադուցման հույսն է եւ մենք կտիմենք առաջ անսալով հայոց վշտի ու ազատության երկիչ Ահարոնյանի պատկամին։ Այսքան չարիք դեմորանան մեր որդիկ, թող ողջ աշխարհ հայուն գարտա նախադինք։ Մենք չենք կնամորնալ, չենք գիտեր վհադիլ եւ չենք կնարթատրիլ հարադև գրիվի պատրաստակամութենեն, որովհետև սիամանթոյի բարերով մեզ մե յուրաքանչյուրին անունն է պայքար եւ վախճանը հաղթանակ։ Եվ վերջապես շնորհակալություն հայոփական տաշնակցության կանադայի մարմիններուն եւ հայտարարի հանձնախումբերուն այս արցանց հիշադակումը կազմակերպելուն համար։ Ձեր բոլորին ված կգադար, թող ձեր երանդն ու նվիրումը մնան անսպար։ Dear friends of the Canadian Armenian community, this is the time of year when we commemorate together the Armenian Genocide by respecting the memory of the victims, by renewing our commitment to never forget, by demanding that Turkey accept its responsibility and make reparations to the Armenian nation. Thank you for your steadfast support for the truth and justice. Thank you for principled opposition to the Turkish policy of denial. Thank you for helping us create awareness of this crime against humanity. Chers amis de la communauté arménienne du Canada, merci d'être avec nous pendant cette période de la commémoration du génocide des Arméniennes par la Turquie. Merci
pour votre appui solide et continuel pour jamais oublier les leçons de ce génocide et pour accentuer la nécessité de lutter contre la politique turque de négationnisme. Votre support est très apprécié pour que la justice soit finalement rendue au peuple arménien. Merci. Երբ որ բացվին թռներ հուսով և մեր երկրեն փախդացը մեր չքնաղ երգիր մեր Արմենիո երբ փայլի ուր քաղցրի Երբ որ ձիձարն իր փույն դառնա, երբ որ ծառեր հագնին տերև, ցանկամ տեսնել զիմգիրիգյա աշխարհ, որ ինձ Ետուր արև, ցանկամ տեսնել զիմգիրիգյա աշխարհ, որ ինձ Ետուր արև, հասակ մկա մեր գենաց մեջ ուր ամենայն իղծկավարդի հասակ մը ուր հոգին իդենչ հիշադակած յուր կարոտի հոր ժամ կնար իմ ծրտանա սիրույթ տալով վերջին պարև երթալ ննչեմ իմ գիրիգյա աշխարհ, որ ինձ Ետուր արև, երթալ ննչել իմ գիրիգյա աշխարհ, որ ինձ Ետուր Սիրելի հայրենակիցներ, աշխարհը գլանած այս համաճարակի ճգնաժամի բարդատրանքին տակ այս տարի ապրիլյան մեր ոգեգոճումը գնենք առցանց։ Դժվարին եւ դակտաբալի լուրերով ողողված օրերու մեջ ենք։
Կյանքի ընթացքը շաբաթների ի վեր դադրած է բնականոնը լալե ու բոլորս դրած անորոշության եւ արդագարգ իրավիճակի սահմանափակումներու մեջ։ Հակառակ այս բոլորին սակայն այսօր այս նշանակալի օրով բահմը գանք կառնենք ու ամեն բանի առաջ կխոնարհենք սրբատասված մեր նահատակներու հիշատակին առջև։ Բահմը գանք կառնենք ու մեր հարկանքի դուր կգմադուցենք վերաբրողներու սերունդին, որ կմնա մարմնացումը հայու դողունության, չարքաշության եւ անգոդրում գամքին փոթորգոտ բոլոր ժամանակներու ընթացքում։ Վերջապես գանք կառնենք բահմը ու ավելի քան տարումը խորքեն եկող մեր 1.5 միլիոն զոհերու ցայնը կդեղատրենք մեր ներգային մեջ, դարձնելու զայն մեր իսկ բանջարական ցայնը ու ապրեսնելու զայն իբրև գենտանի պատկամ ու գենիշ եւ գործ։ Հայոց ցեղասպանության գլխավոր պատկամը, որ մնայուն է ինքնին ու մենք պիտի չստատրենք զայն աշխարհին հիշեցնել է, կմնա հետևյալ հստակ իրողություն։ Հայոց ցեղասպանությունը կշարունակվի դակավին։ Կշարունակվի այո բազմաբիսի դրսևորումներով։ Մեզի համար հայկական ցեղասպանությունը կշարունակվի ոչ միայն այն պատճառով, որ կհամենա մնալ ոչիրի վերջնական փուլին ուրացման խեղաթյուրումներու մեջ, ինչպես կնշեն ցեղասպանակետները։ Ադգե անտին ան մեզ համար կշարունակվի, որովհետև կմնա անբադիժ եւ անհադույց։ Հայկական ցեղասպանությունը կշարունակվի, որովհետև Օսմանյան կայսրության իրավահաջորդ թրքական հանրապետությունը իր հիմերը նետված կբահե հայութենեն արյունով խլված հողերու վրա, մեր տարավոր հայրենիքի մեծ մասը բռնակրաված բահելով։ Ցեղասպանությունը կշարունակվի դակավին, որովհետև նույն այդ տարավոր բնորանեն դարակրված եւ օդարության նետված հաջորդական սերունդներ մնացին ու կմնան դակավին դատաբարդված, տանտաղ ու մաշեցնող մահվամը, որ այս կամ այն սուրման գացային մեջ մեզ մեկը խլե մեր ազգային ինքնությունը ու ազգային համրանքը։ Կարելի է շարքը երկարել նմանօրինակ փաստերով, սակայն ընդգծենք ամենեն ցայդունն ու շոշափելին։ Մեզի համար հայոց ցեղասպանությունը կշարունակվի, որովհետև մեկ ազգ, երկու պետություն գարկախոսին տակ գործող Թուրքիան ու Ադրբեջանը գրեթե 3 տասնամյակ է, որ ծերքի դված կփորձեն Արցախի հարցին տալ թրկավարի լուծումը, ու մենք քաչ կգիտակցենք, որ այդ լուծումը ուրիշ բան չի գրնար լալ, բացի Արցախի հայության իսպար ոչնչացումին։ Ավելին, միավորված քաղաքականությամբ անոնք երկողմանի թրկական պաշարման ակցանի մեջ կբահեն Հայաստանը։ Այս բոլորը ուրիշ բան չեն, եթե ոչ Հայաստանի Հանրապետության ու հայրենի մեր ժողովրդին ուղղված մնայուն սպառնալիքներ։ Արայդալ, երեգի, այսօրվան ու վաղվան մեր ուղենիշը կմնա նույնը։ Հարադեր եւ հարաջում բայկարը, բանջարական բայկարը։ Հայկական ցեղասպանության ճանաչման համար մղված տարիներում մեր բայկարի նվաճումները ակնհայտ են։ Նույն հավատքով ու թափով հայկական ցեղասպանության 100-ամյակին ի վեր քայլ նետածենք հադուցման հանգրվանի հերանեկարային պատրաստության մեջ։ Արտարահադույցը առանց որու ոչ մեկ ցեղասպանություն կանգ կառնե, վերջ կգտնե, ոչ ալ վեր կփակվի։ Այս ծիրի մեջ այս տարի հայկական ցեղասպանության 105-ամյակին ուղեկցի Սևրի տաշնակրի 100-ամյակը։ Խորիմաստ համընկնումը մանավանդ խոսին մեր իրավունքներու եւ բանջարության մասին։ Սևրի տաշնակրի Ուիլսոնյան փաստաթուղթը հիմնականը պիտի լա մեր նպատակաուղղված բանջարության ու տադին։ Ու մենք իբրև զինվորյալներ այս սրբազան տադին ոչ միայն պիտի հիշենք, պիտի հիշենք ու ապրեսնենք մեր նահատակներու գդակը ուժական գործով։ Պիտի հիշենք ու անդատրում բայկարինք հայության դենչերուն
ու Սևրի ավանդով պայմանավորված ամբողջական Հայաստանի տեսլականին համար։ Այսպես ամեն ուրեք, ամեն վարքյան երբ հայության ապահովության, բարօրության եւ իրավունքներուն համար բայկարի անհրաժեշտությունը ցակի, հայ հեղափոխական դաշնակցության Կանադայի ընտանիքին անունով կամ ընդհանրապես որևէ դաշնակցականի անունով գրնամ ցեզի վստահեցնել, որ մենք պիտի ելանք բայկարի առաջին գծին վրա։ Բայկարի բոլոր առաջնակիցերուն վրա անխդիր, ծառայության մեջ, անգեղ զինվորի պես, հանուն հայության բոլոր երազանքներու իրականացման, հանուն մեր արտարության օրվան գալուստին։ Իշադակ հայոց ցեղասպանության 1.5 միլիոն նահատակներուն նվիրեցեք La Table de Chefին, որ պիտի դրամատրե 1.6 միլիոն ճաշապաժին Կանադայի դարածքին ապրող չքավորներու։ Bonjour, ici Irak Tarakjan du CNAC. Nous sommes réunis ici aujourd'hui, cette fois sur les médias sociaux à cause de la situation avec le COVID-19, pour rendre hommage aux plus de 1,5 million d'hommes, femmes et enfants qui ont péri aux mains du gouvernement turc dans un génocide bien planifié et exécuté à partir de 1915 jusqu'en 1923. Les Arméniens avaient vécu dans l'Arménie historique depuis plus de 3000 ans. Avec ce génocide, tout un mode de vie a été détruit et une population entière a été déracinée pour ne plus jamais retourner sur leurs terres historiques. En même temps, on est ici pour remercier le Sénat, le Parlement, le gouvernement du Canada et le peuple canadien qui ont tout fait leur part et ont déjà officiellement reconnu le génocide arménien. De plus, avril 2020 marque le 5e anniversaire de l'adoption de la motion M587 de la Chambre des communes, reconnaissant le mois d'avril comme mois de souvenir de la condamnation et de la prévention des génocides au Canada. Malgré tout, la Turquie continue avec sa politique de négation et doit être tenue responsable de ces crimes car les Arméniens du monde entier exigent la justice. Nous continuerons à faire entendre notre voix de plus en plus forte d'année après année et nous serons solidaires avec les victimes des génocides partout dans le monde. Nous allons nous battre contre la négation partout où elle se trouve. Nos élus doivent dire la vérité à la Turquie et ne pas plier au chantage économique et politique. Nous ne devons pas laisser la Turquie s'en tirer avec la négation. Nous devons ensemble continuer à éduquer, à sensibiliser et à lutter contre la négation. Nous continuerons de nous souvenir et d'honorer nos ancêtres tombés et qui n'ont toujours pas de sépulture en Turquie. Nous continuerons sans relâche jusqu'à ce que justice et compensation soient rendues au peuple arménien. Merci beaucoup. Ժամանակը մեր ազգային հիշողության խոչընդոտ չի գնար հանդիսանալ, մինչև այն ադեմ, որ մեր սերունդներուն մեջ վար գբահենք բանջարդիրության ճահը։ Իմ մեծ հայրս գպատմեր, թե ինչպես իր ամբողջ ընտանիքը նահատակվեցավ իր աչքին դիմաց։ Ցեղասպանությունը ոչ միայն գիհիշեցնե մեզի կորձված չարիքը, այլև չարիքին իրակորձման դուն դվող շարժարիտները։ Ես այսօր գոքեգոչեմ ցեղասպանությունը, որովհետև գտադաբարդեմ ցեղասպանություններու ժխտումն ու գրգնումը։ Good afternoon, everyone. On behalf of the Armenian National Committee of Canada and all of our local chapters across the country, I would like to thank you for joining us today to commemorate the 105th anniversary of the Armenian Genocide. This year's commemoration is taking place in unique circumstances. Rather than gathering together at Parliament Hill and marching to the Turkish Embassy in Ottawa, we are staying at home and joining each other virtually. To those of us who are able to stay at home, thank you for doing your part. It may feel difficult now, but remember that our ancestors during the genocide were mercilessly driven from their homes.
They were sent to the deserts where disease raged unchecked, and hundreds of thousands died being denied life's necessities, let alone even the most basic healthcare. To those of us who are working on the front lines during this pandemic, thank you for your sacrifice. You are carrying on the noble tradition of Canadian healthcare workers like Sarah Corning, Elizabeth Tom, Henrietta McCallum, Minnie Robinson, and the staff of the Canadian Hospital in Constantinople, who left their comfortable lives to provide relief during the bleakest days of the genocide. They willingly exposed themselves to not only violence, but also to barely understood diseases so that they could help others. To those who are hurt during this pandemic, because you or your loved ones are ill, or because you are without income, or because you have lost someone near to you, we see you, we care about you, and we will help you. Much like how ordinary Canadians stepped up to help Armenians during the genocide, we are ready to do our part to make sure you do not feel isolated or forgotten. Much has been said about how when this is all over, life will return to normal. We seek normal as if it were something valuable that we have lost, but we are becoming nostalgic for something that was never acceptable. Normal meant that Turkey denied the Armenian genocide with impunity. Normal meant that the Azerbaijani government infected its people with anti-Armenian propaganda and threatened the lives of our compatriots in Artsakh and Armenia. Normal meant that Turkey invaded Syria and imperiled the lives of Syria's minority Kurdish population with genocidal policies. Normal meant that Turkey used innocent refugees as a weapon against Europe. Normal meant that our own Canadian embassy in Turkey dismissed the democratic process in Artsakh as a so-called election and placed the territorial integrity of the corrupt Baku regime above the security of the people of Artsakh. Normal meant that genocide would continue all around the world, and every day people were displaced from their homes and lost their lives because of their race or ethnicity or religion. If this is what it means to return to normal, then we should never return to normal. Let us instead work to return to something better. This is within our power. If our collective efforts can turn back this terrible plague, surely we can join together to end genocide denial and government-sponsored xenophobia and create a culture of respect for the human rights of every individual. The story of turning tragedy into triumph is a fundamentally Armenian story. We have much to teach the world in this regard. Rising up from the ashes of the genocide, we achieved historic military victories to preserve our survival and found a new republic. Rising from the destruction of Armenia's industrial heartland after the 1988 earthquake and the Azerbaijani pogroms in Baku and Sumgait, we liberated our indigenous lands and created a new state. And of course, rising from the flood that destroyed humanity, Noah and his family came to rest on Armenia's sacred mountain, Ararat, and with God's blessing, found a new, more perfect world. Once again, let us look for the rainbow at the end of the storm and turn our sights to the slopes of Mount Ararat so that we may move beyond normal and return to something better. Thank you. The Armenian Genocide was the most tragic chapter in the history of the Armenian people. It has become a defining characteristic of Armenian psyche, transcending time and space and leaving open wounds in successive generations. While most of the international community remained silent during this grave crime against humanity, Canada's response was a demonstration of its humanitarian outlook. A true Canadian response and a spirit of compassionate leadership that Canada has continued to provide even in recent times. Canadians began learning about the Armenians of the Ottoman Empire in a meaningful way in 1878, in the aftermath of the Russo-Ottoman War. As the situations in the Ottoman lands became increasingly dire, Protestant missionaries, mostly Congregationalists from Ontario, present in the region, sent reports of famine, death, and destruction to newspapers and church bulletins back home. Media coverage peaked during the World War, and Canadians started to learn details of the horrific killings in hundreds of articles published across the country. In 1916, the Armenian Relief Fund of Canada, later renamed the Armenian Relief Association of Canada, ARAC,
was established to coordinate fundraising and news-sharing efforts. Over the next 15 years, ARAC collected an impressive $1 million in donations and had among its patrons Toronto's Roman Catholic Archbishop and Anglican Archdeacon, an Ontario Supreme Court Justice, and 2 Governor Generals. In 1920, the ARAC and the Globe, a predecessor of today's Globe and Mail newspaper, launched a campaign called The Call from Armenia. In the meantime, Canadian missionaries and nurses, most notably Sarah Corning of Yarmouth, Nova Scotia, continued their noble work in aiding and saving Armenians, especially orphaned children. In addition to raising funds, they petitioned the government to apply diplomatic pressure on Britain to establish an Armenian state through the Paris Peace Conference. Canadian authorities asked to be properly informed by the British concerning the post-war talks and supported the public's calls for the establishment of an independent Armenia. In February 1920, as the Allied powers were contemplating leaving the Armenian heartland under Turkish rule, Canada sent Great Britain a scathing 5-page dispatch detailing its position on the issue. Although the Canadian government has already drawn the attention of His Majesty's government to the public opinion on this question, the Canadian government should place itself on record as absolutely opposed to the return of any of the Armenian provinces of Turkey to Turkish rule, read the dispatch. Unfortunately, that call was never realized. A project that found success, however, was the bringing of orphaned children to Canada. By the summer of 1922, 50,000 such children being taken care of in institutions across the Balkans, the Middle East, and the South Caucasus. From 1922 to 1927, ARAC was able to secure the entry of 109 boys and 22 girls and women into Canada. The United Church of Canada brought in another boy and 18 girls and women after taking over the project in 1928. The orphaned children were brought in with promises that they would be trained in professions much in demand: agricultural and domestic work. They resided in a farm and orphanage established in Georgetown, now Halton Hills, Ontario. The project became the ARAC's flagship undertaking and was often featured in the press. Donors and politicians were invited to visit the institution to see firsthand how their support was helping these few orphaned genocide survivors. It was a remarkable example of Canadian humanitarian leadership and resettlement, and eventually became known as Canada's Noble Experiment. During the following decades, as Canada eased its immigration policy, waves of Armenian immigrants, survivors, and direct descendants of the genocide settled in Canada as they escaped war and economic hardship throughout the Middle East. Each wave of immigration brought a new impetus and drive to organize the Armenian community, creating the foundation for today's strongly positioned and vibrant Armenian Canadian community. In 1965, during the 50th anniversary of the Armenian Genocide, the Armenian National Committee of Canada was founded to advocate for the interests of the rapidly growing Armenian Canadian community. Following years of grassroots advocacy and community-wide activism, Canada officially recognized the Armenian Genocide on all levels of government. A vote in the Senate of Canada in 2002
followed by the historic passage of Motion 380 in the House of Commons in 2004, culminated in the official recognition delivered by the Government of Canada in 2006. Yeas pour 153, 153. Nays contre 68, 68. Recognition on the federal level succeeded earlier pieces of legislation passed in the provincial parliaments of Quebec, Ontario, and British Columbia. And in 2014, the newly established Canadian Museum for Human Rights in Winnipeg opened a permanent exhibition dedicated to the Armenian Genocide. Furthermore, on the centennial of the Armenian Genocide, through a concerted effort with the Jewish, Ukrainian, and Rwandan communities, the Canadian House of Commons passed Motion 587, declaring the month of April as Genocide Remembrance, Condemnation, and Prevention Month in Canada. One of the most remarkable moments demonstrating Canada's commitment and leadership on genocide recognition was Prime Minister Justin Trudeau's historic visit to Armenia and the Armenian Genocide Memorial in Yerevan, where Canada's leader, along with members of Parliament and representatives of the Armenian Canadian community, paid solemn tribute to the 1.5 million innocent victims and planted a tree, renewing Canada's commitment to justice and recognition. Genocide survivors immigrated to Canada with dreams of a better life, a life without violence. Today, we dream of a better tomorrow, one where the world does not stand idle as innocent people are persecuted for who they are. We dream of a world without genocide. We remember and commemorate the Armenian Genocide because we must ensure that nothing like this ever happens again, because we believe in Canadian leadership and the humanitarian spirit Canada brings to the international community. As Canadians, we value our fundamental rights. We all want safe homes for our families, the freedom to practice our faith and traditions, and opportunities to succeed. We must continue to defend these fundamental rights and stand against hate, racism, and discrimination that continues to exist in our world. Puisque nous vivons des temps caractérisés par des changements bouleversants et sans précédent, il semble être beaucoup plus facile d'oublier des leçons qui nous proviennent de notre passé. Toutefois, l'histoire de mon passé, l'histoire de mes ancêtres, est une histoire de fortitude face à des obstacles qui paraissent insurmontables, de retrouvailles longtemps attendues et d'espoirs irréversibles qui avancent d'importants enseignements sur la persévérance inattaquable de l'être humain. Ainsi, je commémore le 24 avril car je crois que c'est seulement en utilisant ces leçons et les leçons infinies de notre passé collectif que nous pourrions bâtir un meilleur avenir.
Սիրելիներ, Հոյթա Կանադայի երդասարտական միության կողմէ նախքան խոսքս փոխանցելու ուզեմ շնորհակալություն հայտնել բոլոր մեր անդամներուն եւ մնացած առողջապահական աշխատողներուն ծառայության համար։ Հոյթակեմը ձեր բոլորին երախտաբարդ է եւ թեզի քաջություն եւ գորով կմաղթե այս դժվար բաղուն։ Այս դարի այս բոլոր դժվարություններում մեջ մեր ասկը վերստին իր բադիվը բարձր կբահե նոր հաղթանակներով։ Փաստեցինք, որ մեր հայտարարի մեքենան գեցնող ովև մեկ ուժ գոյություն չունի։ Աշխարհի ամենամեծ պետություններն ամենափոքրերը չեն գրծած թատրեցնել այդ մեքենան։ Հաղթանակ է հաղթանակ, մեր ասկը բարձր բայեց մեր բոլոր նահատակներուն հիշադակը եւ իր վրեժը արդարորեն մինչեւ օրս կշարունակե բանջել։ Այս բայկարի շարժման ռահվիրան եղավ հայ երդասարտը, ուր անպատրաստ իր փրունցքը բարձր կբահանջի արդարություն, թե քիշերվա մութ ժամերուն կպատրաստվի եւ կլծվի լուր աշխատանքի պատրաստելով ցույց կամ ծրագրելով նոր բայկարի միջոցներ։ Հայ երդասարտը եղավ գայձը, որ գրագը վարեց բոլոր հայության եւ անոր խենթությամբ ճանապարհ գերդեց իբր քաղաքարի զինվոր։ Թեսև թե բայձար օրերուն այն քաղաքարի զինվորը այսօր կշարունակե իր արդարության բանջադիրությունը եւ այն երանտով կպատրաստե իր գրծեր ընկեր եւ ընկերուներուն, որ հայտարարի չահագրեն։ Երդասարտականը կմնա այն ուժը, որ ովևէ մեկ ընդդիմություն չի գնար իր վճռակամությունը գեցնել, գազմագերբված, պատրաստ եւ բայկարող հոգիով երդասարտը անկարելին կարելի կդարձնե։ Գեցե հայ երդասարտը, գեցե հայ ժողովուրդը եւ գեցե մեր արդար թադը։ Մեր բայկարը չէ դատրած եւ չի դատրիլ մինչեւ հաղթանակ։ Ձեր բոլորով պիտի գերդենք ազատ, անկախ եւ միացյալ Հայաստան։ Բայկար, բայկար մինչեւ վերջ։ Սիրելի հավատագից եւ ճակատագրագից հայրենիներ, իմ խոսքս աստվածաշնչական բառերով ուզեմ բանալ Եզեկիել մարգարեին այն դեսիլքով, որ Աստված պատկամեց իրեն։ Եզեկիել մարգարե Բաբելոնի քերության ժամանակ երբ տեսավ իր ժողովրդին դժվարությունը, երբ տեսավ իր ժողովրդին դարաբանքը, երբ տեսավ, որ իր ժողովրդին հավատքը սկսած էր դգարանալ, երբ մանավանդ անդրադարձավ, որ իր ժողովրդին քոյության իսկ վտանգ կսպառնար, դեսիլքը ունեցավ, աստվածային դեսիլքի մթեմ հանդիման կանգնեցավ, աստվածագոչ պատկամը իրեն հետևյալը ասավ. ես գենթանության շունչ պիտի դամ քեզի, ես իմ հոգիս պիտի դամ ցեզի, որբեսի վերագենթանանաք։ Այս բառերը եկավ պատասխան տալու այն ոգիին, ներշնչելու սերունդներ, որպես պատկամ, որպես երգ, որպես գոչ, այն սերունդներուն, որոնք դժվար նեղության տարաբանքի մեջ բահմա անջրգած էին, փավիղներու մեջ մտած էին եւ այս բարերը որպես պատկամ փրկության փարոս հանդիսացան։ Այս նույն սամոսերքը մեր սրբատասված նահատակները մեզի փոխանցեցին որպես երգ եւ որպես պատկամ։ Մեզի քախնիկը դվին մեր իսկ քոյության։ Այո, եկան ժամանակներ, երբ մենք ազգովին լացինք, սքացինք, դգարացանք, անջրգեցանք, հուսահատեցանք եւ պետք է այդպես լար բնական էր։ Բայց եկան ժամանակներ,
մենք ստապեցանք, բրգեցինք մեր գամքերը, հավաքեցինք մեր ուժերը եւ այս անգամ այս հուսատրող բարերը որպես պատկամ մենք ցանկի վերածեցինք, ցանկին նայեցանք եւ ցանկը նպատակ դարձուցինք մեզի, չդգարացանք, չհուսադեցանք, վերագենթանացանք վերաբրելու համար, վերագենթանացանք ստեղծագործելու համար, վերագենթանացանք պայքարելու համար եւ բնականորեն ամբողջ աշխարհին մենք ասինք, հիշեցուցինք, որ մենք արդար իրավունքներ ունենք, մենք պայքար ունենք եւ պիտի շարունակենք այդ պայքարը։ Այս օրերուն դուներու մեջ պիտի լակ եւ ապրիլյան ոգեգոճման արարողություններուն պիտի չմասնակցիկ, բայց դուներու մեջ ծեր զավակներուն եւ ընդհանրապես աշխարհին հիշեցուցեք, բանջեցեք եւ երբեք չդգարանաք, երբեք չհուսադիք։ Այլ ընդհանրակը մենք դարձյալ աշխարհին եւ հատկապես մեր ճշնամին հիշեցնենք, որ մենք պիտի շարունակենք մեր պայքարը հանուն արդարության, հանուն մեր արդար իրավունքներուն։ Փառք մեր նահատակ սրբատասված հերոսներուն, փառք մեր ամմահի ջամփորդ ողջ ժողովուրդին։ Աղոթքով գփագեմ բսագիչ սրբոց Քրիստոս, որ բսագես սուրբս քո եւ արնես զգամս երգյուղածած քոց եւ նայիս սիրով եւ քաղցությամբ հարրածս քո։ Լուր մեզ հերկնիցի սրբութենեք ու մե բարեխոսությամբ սուպասվածածնին եւ աղաչանոք ամենայն սրբոց քոց եւ սրբոց նահատակացը մերոց, որ կդարեցան հնդածս հայոց ցեղասպանության Համիդյարն 1915 թվին, վասն հավադո եւ վասն հայրենյաց, լուր մեզ դեր եւ ողորմյա, ներյա կավիև թողыз մեղս մեր, արժանավորյա կողությամբ փարավորելս քեզ, ընդհոր եւ ընծրփոք վույտ այժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից, ամեն։ À la mémoire des 1,5 million de victimes du génocide arménien, faites un don à la tablée des chefs qui fournit 1,6 million de plats à travers le Canada. Faites une différence. Այսօրվա երիտասարդությունը վաղվա աբական է։ Հետևաբար անհրաժեշտ է վստահանալ, որ ցեղասպանության ոճիրները երբեք չեն վերագրգնվիր։ Իմ անունս Հայկ Հարությունյան է, եւ ես կխոսեմ իմ մեծ հոր Հայգազ Թորիգյանի կողմեն, ով ցեղասպանության վերապրող էր։ Ինքը ծնած է Սեփաստիա։ Փոքր տարիքեն թուրքերը իրեն դեղահան ըրած էին իր գյուղեն, եւ իր աչքերուն առջև իր մորը սպաներ էին։ Իր մորաքույրը իրեն հոգ տարած է եւ միասին քացած են Հալեբ։ 8 տարեկանին աշխատանք փդրած է եւ սկսած է կորձել ընտանիքին համար դրամ վաստակելու համար։ Վերջը գարքով փոխադրված է Լիբանան, ուր որբանոց քրանցված է։ 17 տարեկանին ցկեր է որբանոցը եւ քացեր է Բարսկաստան, ուր կորձի ընդունված է ընտանիքի մկով որպես մեքենավար։ Ի վերջո ամուսնացած է այդ ընտանիքին աղջկան հետ, ով գլա իմ մեծ մայրը։ Այս իմ ցեղասպանության պատմությունս է։ Commémorer le 105e anniversaire du génocide arménien durant une pandémie globale nous fait rappeler la fierté d'être des Canadiennes et Canadiens. Nous sommes fiers de voir que l'esprit humanitaire qui définit l'identité canadienne, clairement reflété dans le leadership de nos dirigeants, est reconnu mondialement comme exemplaire. Nous demeurons fidèles à notre identité et à notre esprit canadien et continuons à condamner toutes sortes de crimes et d'agressions. Le pouvoir a droit à la vérité, mais il la doit à son peuple. La défense et la promotion des droits de l'homme ont toujours été et continuent d'être des synonymes du Canada. Nous sommes et demeurerons toujours reconnaissants au leadership et au courage des dirigeants de notre gouvernement.
Այսօր, երբ մենք կնշենք ցեղասպանության 105-րդ տարելիցը համաշխարհային համաճարակի ժամանակ, կրկին անգամ կհիշենք, թե որքան բախտավոր ենք, որ հայ լալու կողքին նաև կանադացիներ ենք։ Մենք կշարունակենք հավատարիմ մնալ մեր ինքնության եւ հոգիին եւ կշարունակենք թադաբարդել թրքական դմարդի ոճրագործությունները, պահանջելով արդարություն եւ հատուցում։ Հիշելն ու պահանջելը եւ ոճրագործը պատասխանատվության կանչելը մեր բոլորին պարտքն է։ Այդ իսկ պատճառով մենք բախտավոր ենք, որ գաբրինք Կանադայի նման երկրի մեջ, ուր մարդկային իրավանց եւ արդարության սկզբունքները քերակայ են։ Շնորհակալություն կհայտնենք Կանադայի կառավարության եւ ժողովրդին։ Շնորհակալ ենք նաեւ ցեզի մեզի միանալու համար։ Thank you for joining us today.